Ֆիլմաշարը նվիրվում է Հայաստանի անկախության 10-ամյակին։ Հայոց մեջ առանձնահատուկ տեղ է գրավել նաև արևի պաշտամունքը։ Կարելի է ասել, որ սա գերակշռող պաշտամունք է եղել մեր նախնիների դիցամտածողության մեջ։ Այդ են վկայում արևը խորհրդանշող, լույսը խորհրդանշող այնպիսի կերպարներ, ինչպիսին հենց Հայկ Նահապետն ինքն է, որը մի ամբողջ համաստեղության խորհրդանիշ է եղել։ Այդ են վկայում մեր բազում արևի աստվածները։ Արևի պաշտամունքը ոչ միայն չափազանց տարածված է եղել հայոց մեջ, այլև հարևան հին արևելյան մի շարժ ժողովրդների պատկերացումների համաձայն արևը բնակվում էր հենց հայկական լեռնաշխարում։ Այդ մասին վաղագույն տեղեկությունը գրի առնված և մեզ հասած հին միջագետքյան Գիլգամեշ դյուցազնավեպն է, որում հանգամանորեն նկարագրվում է Գիլգամեշի ճանապարհը դեպի անմահության երկիր, որը Տիգրիսի և Եփրատի ակունքներում էր, և որին հասնելու համար նա անցնում է Մասիուս Մասիոն մարշու ձևով վկայված լեռները, որ հայկական լեռնաշխարի հարավն էին եզերում, և հասնում է անմահության ծաղկին, որը գտնվում էր Եփրատի Տիգրիսի ակունքներում, և հայոց հավատքի համաձայն դա բյուրական լեռներն էին։ Առանձնահատուկ տեղ է գրավել արևի պաշտամունքը նաև ուրարտական կամ բիայնական դիցարանում, այսինքն Վանի թագավորության դիցարանում։ Շիվինի աստվածը, դա ուրարտական արևի աստվածն է, որը Գերագույն Եռյակի երրորդ անդամն է։ Որ Հայաստանը հին արևելյան մի շարք ժողովրդների կողմից համարվել է արևի երկիր, վկայվում է նաև աստվածաշնչով։ Հիշենք աստվածաշնչի ծննդոց գրքի երկու կարևորագույն դրվագները. «Աստված արևելքի կողմում, արևելքում ստեղծեց Եդեմ դրախտը», որից դուրս էին գալիս 4 գետ, դրանցից 2-ը Եփրատն ու Տիգրիսն էին, այսինքն Հայաստանը ընկալվում է որպես արևելք, և հաջորդ դրվագը ջրհեղեղից հետո, երբ տապանը կանգարավ Արարատի լեռներում, նշվում է, որ դրանից հետո արևելքի կողմից գնացին միջագետք և հղացան Բաբելոնի աշտարակը կառուցելու գաղափարը, այսինքն այստեղ ևս Արարատի լեռները արևելք են ընկալվում։ Հայոց դիցարանում, համահայկական պետական դիցարանում, կար երկու արևի աստված, որը հենց այն մտքի շարունակությունն է, որ արևի և լույսի պաշտամունքը առանձնահատուկ բարձրության վրա էր։ Դրանք Վահագնը և Միհրն էին։ Հետաքրքիր է, որ Արեգակի պաշտամունքի հետ կապված մի գեղեցիկ ավանդազրույց ևս պահպանվել է հմայական գրականության մեջ, որ մինչև վերջերս մնում էր անհայտ։ Ըստ այդ պատկերացման, Արեգակի սրտում ապրում են 365 սրբեր, որոնցից ամեն մեկը տերն է տարվա մեկ օրվա և պահպանում է արդարությունը այդ օրը։ Արևի մյուս աստվածն էր Միհրը, որի տաճարը մինչ օրս պահպանվել է Հայաստանում, դա Գառնու տաճարն է, որը ունի 24 սյուն, որոնցից յուրաքանչյուր օրվա մի ժամն է խորհրդանշում, և ունի կրակարան, որը, ինչպես գիտենք, կրակը դիտվել է որպես հուր երկրային, իսկ արևը դիտվել է որպես հուր երկնային, իսկ ամբողջը միասին պաշտվել է որպես լույս։ Ինչն է հետարքիր, որ այս նշանը, խորհրդանիշը, որպես այդպիսին, որպես պատկերային նշան գոյություն ունի հնագիտական բոլոր փուլերում, և ըստ էության մեր թվարկությունից առաջ 8-րդ դարից նաև հանդես է գալիս որպես արտահայտություն, որպես բառ, որպես իմաստ։ Այդ արտահայտությունը ֆիքսված է Վան Տոսպյան ուրարտական արձանագրություններից մեկում, որտեղ խոսվում է Էթիոնյան և ուրարտական բիայնական պայքարի և հակամարտության մասին, և նաև այն մասին, ինչպես Էթիոնյան զորքերը կարողացել են հասնել մինչև Ռուսախինլիի մոտերը, այսինքն մինչև Վան և Առևանգել Աստիուզին, այսինքն Աստծո արձանը, որից հետո ուրարտական արքան պայքարել է և ետ վերադարձրել այն։ Ավելի ուշ շրջանում, բնականաբար այս պատկերանշանը շարունակում նաև անտիկ դարաշրջանում, և շատ հետարքիր է այն հանգամանքը, որ և Հայաստանի պատմության վաղ փուլում և միջնադարում այս նշանը, պատկերը իր աստվածային իմաստով հանդերձ շարունակել են կրել մեր մշակույթի
մի շարք կոթողներ, մասնավորապես այդպիսին է Բագրատների մայրաքաղաքի Անիի պարիսպներին եւ պարոնի պալատին արված խորհրդանշանը, որը հավանաբար նաեւ Բագրատների զինանշաններից մեկն է հանդիսացել։ Այս պատկերը հանդիպում է միջնադարյան մեր մի շարք կրոնական կառույցների, տաճարների եւ վանքերի ճարտարապետական մանրամասների մեջ, մասնավորապես եւ Էջմիածնի, եւ Գեղարդի, եւ Գանձասարի։